Առաջիկա երկու տարվա ընթացքում նախատեսվում է Հայաստանում քրեակատարողական նոր հիմնարկ կառուցել։ Արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը 2023-ն ամփոփող մամուլի ասուլիսում մանրամասներ է ներկայացնում։ Այս տարի մենք ունենք վերջնական արդեն մոդելը, տիպը, թե ինչ բան ենք ուզում ստանանք, և ունենք հայտարարված մրցույթ շահող այդ հողերի գեոլոգիական և գեոդեզիական եզրակացության տրամադրման փուլում, երևի 2-3 ամսից կունենանք վերջնական այդ եզրակացությունը, ինչից հետո արդեն կմտնենք նախագծահաշվարկային մրցույթի հայտարարման փուլ։ Արդարադատության նախարարն անդրադարձավ ադրբեջանական գերության մեջ պահվող հայերի իրավունքներին։ Մինասյանը հավաստեց, գերիների իրավունքների պաշտպանության ծավալուն աշխատանքներ են կատարվում։ Ինչ վերաբերվում է, թե Հայաստանը ինչ պրոցեսներ է իրականացնում դեռևս Ադրբեջանում գտնվող գերիների հետ կապված, հիմնականում դա արտաքին գործերի նախարարության կողմից իրականացվելիք դիվանագիտական աշխատանքն է, այսինքն մանրամասն մեր դեսպանների միջոցով, նաև միջազգային հարթակներում ներկայացնեն հենց բուն, ինչ է տեղի ունեցել, ովքեր են այդ մարդիկ, նրանց քաղաքական անցյալը, անցած ճանապարհը, և նաև բնականաբար հենց Կարմիր խաչի գործընկերների միջոցով այցելությունները, և ինչպես պամուլի հաղորդագրություններից ինքներդ եք տեղեկանում, կապի հաստատումը ժամանակ առ ժամանակ հարազատների հետ։ Ըստ արդարադատության նախարարի, բացի դիվանագիտական ուղիներով կատարվելիք աշխատանքներից, Հայաստանի Հանրապետության կառավարության միջազգային իրավական հարցերի գծով ներկայացուցիչն ակտիվորեն աշխատում է միջազգային դատական մարմիններում գերիների իրավունքների պաշտպանության համար։ Ես համոզված եմ, որ այդ աշխատանքները, որոնք տարվում են, իրոք մեծացավալ են, և առաջիկայում արդեն հնարավորություն կունենանք, թե միջազգային ատյանների կողմից հաստատված որոշումներով ներկայացնել, թե ուր ենք հասել։ Արդարադատության նախարարը խոսել է Հռոմի ստատուտի վավերացումից։ Գրիգոր Մինասյանի գնահատմամբ սա կարևոր գործընթաց է, որի մեկնարկն արդեն տրվել է։ Վավերացումից հետո կան բազմաթիվ իրավական նորմատիվ ակտեր, որոնք մենք պետք է ընդունենք կամ փոփոխենք եղած օրենքները։ Այդ առումով մենք ուսումնասիրել ենք տարբեր երկրների փորձը, մասնավորապես Վրաստանը ունի համանման օրենսդրություն, առհասարակ առանձին օրենք, բայց նաև 4-5 առաջատար երկրների փորձ ենք ուսումնասիրել, և առաջի քայլը դա հենց նոր օրենսդրության մշակումն է, միջազգային փորձագետների հետ աշխատելն է։ Իսկ թե ինչպես Ռոմի ստատուտը կօգնի նախկինում տեղի ունեցած ռազմական հանցագործությունները բացահայտել, նախարարը պարզաբանում է։ Կան դատախազական և քնչական գործիքակազմեր, և մենք մեր նախաքննական մարմինները, ուսումնասիրելով այդ հանցագործությունները, հավաքելով այդ ինֆորմացիան, նաև հնարավորություն ունեն ներգրավել միջազգային դատախազներին և իրավապահներին, որ նույնպես գալով Հայաստան կամ թղթերը ուսումնասիրելով մասն են դառնում այդ վարույթների, և այս դեպքում արդեն Հայաստանը իր այդ ռազմական հանցագործությունների նախաքննական պրոցեսներում միայնակ չէ, և ներգրավում են միջազգային առաջատար վարորդ իրականացնող մարմիններ։ Վերջերս վարչապետի այցը մարզեր մեծ աղմուկ բարձրացրեց։ Հարցին, արդյոք մարզերում վարչապետի պարզած թերությունների գործով քրեական վարույթներ կան, նախարարը պատասխանում է։ Քրեական վարույթներ դեռևս հարուցված չեն, գոնե իմ ունեցած ինֆորմացիայով, բայց բնականաբար մեր իրավապահները, հատկապես այս դեպքում հակակոռուպցիոն կոմիտեն, ուսումնասիրում են, որպեսզի հասկանան արդյոք այդ մրցույթի հայտարարման տեխնիկական առաջադրանքներում, այնուհետև եթե արդեն աշխատանքը հանձնված ընդունված ակտերով ստորագրված է, կա այնտեղ այդ տեխնիկական առաջադրանքի և հանձնման ընդունման ակտի միջև անհամապատասխանություն, թե ոչ։ Եթե կան, այսինքն եթե ինչ-որ մեկը ընդունել է մի կույկ ապրանք, որը չի համապատասխանում պայմանագրային հարաբերություններին, բնականաբար վարույթներ կլինեն։ Տարեվերջին արդարադատության նախարարությունը կառավարությանն է ներկայացրել սահմանադրական բարեփոխումների խորհրդի և հանձնաժողովի համատեղ հայեցակարգը, որի մի մասը քննարկվել և հաստատվել է խորհրդի կողմից, մյուս մասը հանձնաժողովն է հաստատել, ասաց նախարարը։ Բուն հայեցակարգի քննարկումները կսկսվեն այս ամսվա ընթացքում։
Թե երբ է նախատեսվում բուն սահմանադրական բարեփոխումների նախագիծը դնել հանրաքվեի, նախարարը հստակ ժամկետ չկարողացավ նշել։ Հասմիկ Վահրադյան, Արմալուր։